Ժողովուրդ ջան, եկեք մի հատ ծափահարենք, էլի էս մեր խմբին Հիսուսի անունով։ Ապրեք երեխեք ջան։ Նստեք ժողովուրդ ջան։ Շատ ուրախ եմ բոլորիդ տեսնելու Աստծո տան մեջ։ Աստված էլի ողորմած ինձ։ Էլի էստեղ ես եմ կանգնած։ Որ ասեմ ինչ թեմայի մասին եմ խոսելու, կտեսնեք բացման խոսքից, փառաբանությունից, ոնց որ մտածված, պայմանավորված, պլանավորված թեմաները, խոսքը, փառաբանությունը ինչքան էր իրար նման։ Համել ժողովուրդ ջան, ուզում եմ առիթից օգտվեմ, շնորհավոր եմ բոլորիդ Սուրբ Ծնունդը, նոր տարին։ Կաթոլիկ եկեղեցին ամսի 25-ին նշեց, առաքելական եկեղեցին ամսի 6-ին, ռուս ուղղափառը ամսի 7-ին, Հիսուս այսպես ամեն օր ծնվում է, ու շատ մարդիկ հարցնում են, օրերի տարբերությունը, խի այսպես, խի այնպես, առաջ ես էլ էի հարցնում, բայց հիմա հասկացա, որ ավելի կարևոր հարց է, որ մենք ինքներս մեզ տանք, թե ինչու ծնվեց, այլ ոչ թե երբ ծնվեց, այլ ինչու ծնվեց, ինչ առաքինություն ուներ Հիսուս Քրիստոսը, որ ծնվեց, մարտեղացավ, խաչվեց, մահացավ, թաղվեց և հարություն առավ ու համբարձվեց։ Այսօր ուզում եմ խոսեմ մեղքի մասին ժողովուրդ ջան։ 2026 թիվը նոր ենք սկսել, մի հատ թարմացնենք մեր հիշողությունը, թե որտեղ ենք տկար, և ինչ մեղքը ընդհանրապես ոնց մտավ մեր աշխարհ և ինչ է անում մարդու հետ։ Աստվածաշունչը վկայում է, որ Աստված առաջին մարդկանց ստեղծեց անմահության համար։ Նախաստեղծները կոչված էին հավիտենապես ապրելու Աստծո հետ, Աստծո ներկայության մեջ։ Աստված մարդկանց ինքնիշխան կամքով ստեղծեց, փառքով պսակեց նրանց, պարգևեց դրախտի անպատմելի հրաշքներն ու վայելքները։ Սակայն երբ խախտեցին Արարչի օրենքն ու պատվիրանը, արգելված պտղի հետ միասին ճաշակեցին մեղքի ու մահվան ամբողջ դառնությունը։ Ախտահարվեց ողջ մարդկային բնությունը, թե հոգին, թե մարմինը։ Մարդու կյանքը լցվեց բազմապիսի, բազմաթիվ ցավերով, տառապանքներով և հիվանդություններով։ Եվ քանի որ յուրաքանչյուր մեղք հիվանդացնում և կործանման է տանում մարդու հոգին, Աստված մենակ չթողեց մարդուն։ Մարդյակին մեղքի ու մահվան իշխանությունից փրկելու երկնքի արքայություն անճարելի բարիքներն արժանացնելու համար Աստծո որդին ճշմարտապես հայտնացավ։ Սակայն մարդն իր ազատ կամքով և մեղանչական բնույթով կամա թե ակամա անընդհատ ընկնում է մեղքերի մեջ։ Ուստի կյանքում մեր գործած մեղքի արդյունքում էլ հաճախ հայտնվում ենք ծանր փորձությունների ու նեղությունների, հիվանդությունների ու հուսահատությունների մեջ։ Սա որպես նախաբան։ Թեման պատրաստելիս, ուսումնասիրելիս մի բան նկատեցի, որ խոսվում է մեղքի մասին, մարդիկ խոսում են, որ արդեն մեղքը կա, մեղքը մերն է, աշխարհում է, ոնց որ հոժար կամքով վերցնում ենք։ Ես ասի, բայց Աստվածաշունչը տենց չի սկսում, չէ, Աստված իր պատկերով, իր նմանությամբ, իր ներկայության մեջ ապրելու համար ստեղծեց մարդուն, որ իրար հետ շփվեն, հաղորդակցվեն։ Ծննդոց 1:31-ն էլ ասում է, չէ, Աստված տեսավ ամեն ինչ, որ ստեղծել էր, և ահա շատ լավ էր։ Այսինքն ամեն ինչ բարին ու կատարյալն էր։ Ես
Ես սա ուզում եմ բոլորս հիշենք, ժողովուրդ ջան։ Ի սկզբանե մեղքը մարդունը չի եղել, Աստված չի ստեղծել մարդուն, որ ամբողջ կյանքը պայքարի մեղքի դեմ։ Բա ինչպես մտավ մեղքը մեր աշխարհ։ Այս հարցին կպատասխանի Ծննդոց 3, 1-ից 5 համարները։ Կարդամ։ Օձն ավելի խորամանկ էր, քան դաշտի բոլոր գազանները, որ Տեր Աստված ստեղծել էր։ Օձն ասաց կնոջը. իսկապես Աստված ասաց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք։ Կինն ասաց օձին. պարտեզի ծառերի պտուղներից ուտում ենք, բայց այն ծառի պտուղներից, որ պարտեզի մեջտեղում է, Աստված ասեց մի կերեք դրանից եւ դրան մի դիպեք, որ չմեռնեք։ Օձը կնոջն ասաց. բնավ չեք մեռնի։ Եվ Աստված գիտե, որ այն օրը, երբ դրանից ուտեք, ձեր աչքերը կբացվեն եւ աստվածների նման կլինեք, բարին եւ չարը իմացողը։ Ու դառանք աստվածների նման։ Իմացանք բարին ու չարը։ Ու հենց այս հարցն էլ դառավ մարդկության պատմության մեջ շրջադարձային։ Բայց այստեղ մի պահի վրա եմ ուզում ուշադրություն դարձնենք, ժողովուրդ ջան։ Այստեղ հարցը նա չի կերավ, չկերավ։ Սրա վրա կարելի է ընդհանրապես ուշադրություն չդարձնել։ Այստեղ հարցը գալիս է, դու վստահում ես Աստծո խոսքին, թե չէ։ Այսինքն մեղքը մտնում է յուրաքանչյուր մարդու մեջ այն պահին, երբ որ մարդը որոշում է, Աստված, դու սպասի, ես կորոշեմ։ Իմ համար որն է լավը, որն է բարին։ Ես գիտեմ արդեն, տարբերում եմ բարին ու չարը։ Այ երբ մարդ Աստծո պատվիրանն ու Աստծո խոսքը դրեց մի կողմի ու ինքը դարձավ իր Աստվածը, ինքը որոշեց իր համար, այնտեղ էլ մեղքը մտավ մարդու մեջ։ Ու հետևանքը անմիջական, անմիջապես վախ ընկավ մարդու սիրտ, ամոթ, եւ այն մարդը, որը ստեղծվել էր Աստծո ներկայության մեջ, Աստծո հետ շփվելու, մարդը թաքնվեց Տիրոջ երեսից։ Ծննդոց 3:8-ը գրած։ Առաջի պտուղը բաժանվեց մարդն Աստծուց, չէ՞։ Բոլորս պատմությունը լավ գիտենք։ Աստված վտարեց Ադամին ու Եվային դրախտից, ձեր ճակատի քրտինքով ուտեք, վաստակեք ձեր հացը, երկիրն էլ անիծեց, փուշ ու տատաս կբուսնի։ Դե գնացեք ապրեք, որ չուզեցաք վայելեք այն ամենը, որ տվեցի, որ ուզեցաք աստվածների նման լինել։ Ճիշտ է, ժողովուրդ ջան, այստեղ Աստվածաշունչը չի ասում Ադամն ու Եվան ինչքան ժամանակ անցավ, որ այդ պտուղը կերան։ Մի քիչ ուսումնասիրեցի, շատ աստվածաբաններ ասում են շատ ժամանակ չի անցել։ Այստեղ շատ ժամանակ չեն տալիս, բայց մենք հստակ չունենք այդ տարբերակը, թե ինչքան ժամանակ անցավ։ Եվ Եսայի բերանով Աստված ասեց, ձեր անօրենություններն են բաժանում ձեզ ձեր Աստծուց։ Բայց կարևորը տարօրինակը գիտեք որն է, որ մարդը գիտի, արդեն կարող է տարբերի որն է լավը, որն է վատը, որն է չարը, որն է բարին։ Բայց մարդը կամք եւ ուժ չունի անելու այն, որը ճիշտն է, այլ անում է այն, որը իր մարմինն ու իր ցանկություններն են ուզում։ Մենակ ես, մենակ ինձ, մենակ իմ համար լավ լինի։ Մեղքը բաժանում է մարդուն Աստծուց, խլացնում, թմրեցնում մարդու խիղճը, թուլացնում է սրտի զգայունությունը եւ վերջապես ժողովուրդ ջան, մեղքը գողանում է մեզանից երկինքը։ Սա է մեղքի նպատակը, գողանա մեզանից երկինքը եւ դատապարտի հավիտյան մահվան։ Ու շատ հաճախ մեր կյանքում այդ մեղքը գործում է աննկատ, աննշան։ Ու մեղքը չի գալիս իր իրական տեսքով, այլ գալիս է որպես ազատագրիչ, ազատագրում եմ։ Վերջում տեսնում ես ստրկության մեջ ես, խաբվեցիր։ Գալիս է որպես
խաղաղություն բերող։ Տեսնում ես, որ ամբողջ կյանքդ պատերազմների ու պայքարի մեջ ես, քո ցանկությունների պատճառով։ Հակոբոս 1:14-ը լավ է գրած, չէ՞։ Յուրաքանչյուրը փորձվում է իր իսկ ցանկությունից հրապուրվելով ու խաբվելով։ Այնուհետև ցանկությունը հղանալով մեղք է ծնում, իսկ մեղքը հասունանալով ծնում է մահը։ Եթե ուշադիր կարդացինք են ծննդոցի այն հատվածը, որտեղ Եվան խնձորը կերավ, պտուղը կերավ, այնտեղ հենց այս բառերն էլ գրված է։ Սկզբից հրապուրվեց պտուղը հաճելի էր կերակրի համար։ Այսինքն արդեն սկսեց սրտի մեջ աշխատանքը, ցանկացավ ու հետո ցանկացավ ու հենց այդ ցանկանալը հենց այդ պտուղը խապնվեց իր կերար եւ հղանում է մեղքը։ Մեղքը միշտ խոստանում է հաճույք մարդու համար, բայց վերջում բերում ահավոր անհանգիստ, ծանր հոգեկան խանգարումների եւ շատ դժվար կյանքի։ Սա է մեղքի գործը։ Ժողովուրդ ջան, բոլորս էլ մեղքի հետ խնդիր ունենք, մեղքի դեմ պայքարում ենք։ Աստվածաշունչը սրա մասին շատ ազնիվ պատմում, գրում, թե մեղքը ինչ արեց։ Հռոմեացիներում գրված է 3-րդ գլխում, բոլոր մեղանչեցին եւ զրկվեցին Աստծո փառքից։ Սա բոլորս գիտենք։ Ու այն վախի, ամոթը եւ թաքնվելը, որ մտավ մարդու սրտում, հենց դրանք են, դրա պտուղները դարան այն, որ մարդը սենց ձնագնդիկի պես գլորվելով իր տարիների, դարերի ընթացքում կորցրեց իր բարոյական բացարձակ արժեքը։ Մենք տեսնում ենք Աստվածաշնչի պատմությունից, որ Կայենը սպանեց Աբելին։ Մենք գիտենք Սոդոմ Գոմորի պատմությունը։ Մենք գիտենք այն բոլոր ամբարտավան քաղաքները, որը Տերը կործանեց, Տերը խրատում էր, բայց դե մարդը գիտի ինչ անում, չէ՞։ Մենք այդ պտուղի հետ ճաշակում ենք նաև այն, ու դրա հետևանքները, դրա խնդիրները կլինի հիվանդության տեսքով, կլինի փորձությունների տեսքով, շատ անգամ գալիս են մեր վրա, որովհետև մարդը դառնում է հպարտ, մարդը դառնում է գոռոզ, մարդը դառնում է չներող։ Մենք սկսում ենք իրար չներել։ Ու շատ անգամ մեր գործած մեղքերն էլ փորձում ենք արդարացնել։ Ու աշխատում ենք Աստվածաշունչը բերել հարմարեցնել մեր արած գործերին, ինչպես մեր մայր եղբայրը իր քարոզում էլ շատ լավ ասեց, չէ՞, արդեն մենք ենք ոչ թե գնում մտնում Աստվածաշունչի մեջ, այլ Աստվածաշունչն ենք բերում մեզ հարմարեցնում։ Բայց փառք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին, բոլորը տեսնում է, ամեն ինչ գիտի, նայա սրտեր, երիկամներ քրնող, եւ ամեն ինչ տեսնում է։ Դրա համար էլ գիտեր, որ մարդը միայնակ չի կարող մեղքի դեմ պայքարել։ Չի կարող, ուղղակի դա փաստ է։ Դրա համար էլ Աստված որոշեց ինչ որ մի ժամանակահատվածում որոշեց մարդենա։ Մարդենա գա, որ մեր ասվածա, չէ, մեղքի վարձը մահն է, որ գար այդ վարձքը տար, որ մարդուն հնարավորություն տար փրկվելու, ճանապարհ տար փրկվելու, ազատվելու մեղքից, որը տանում է մեզ մահի։ Բայց այստեղ մի բան եմ ուզում շեշտեմ, ժողովուրդ ջան, եկեք ամբողջը չդնենք Աստծո վրա։ Աստված իր մասը, իր կատարելիքը կատարյալ ձևով կատարեց։ Այստեղ պետք է մարդուն Աստծո զորությունը, բայց պետք է մարդու կամքը։ Եթե սրանք համընկնում են, հենց այդտեղ մեղքից կարողանում ենք ազատվել։ Սաղմոս 2-ն ասում էր, չէ, մաքուր սիրտ ստեղծիր իմ մեջ, ով Աստված, եւ ուղիղ հոգի նորոգիր իմ ներսում։ Այո, մենք էլ պիտի խնդրենք Աստծուն։ Այսինքն մենք պիտի ցանկանանք
որ խնդրենք։ Եթե չցանկանանք, չենք էլ խնդրի, էլի։ Հենց Աստված մեզ, եթե կհիշեք ավետարաններում, թե Հովհաննես Մկրտիչը, թե Հիսուս Քրիստոսը իրենց ճանապարհը այդ քարոզչության սկսեցին մի նույն նախադասությունով ապաշխարեք մոտեցել է երկնքի արքայություն։ Ճանապարհը ապաշխարությունն է, ժողովուրդ։ Ապաշխարությունը ամոթ չի։ Ապաշխարությունը վերադարձ է դեպի հոր տուն։ Ես մի անգամ այստեղից ասել եմ, բայց ուզում եմ կրկնեմ, դա ինձ շատ հաճելի էր, դուր եկավ։ Ասում եմ, ի սկզբանե Աստված ապաշխարությանը տվել էր խիզախություն, իսկ մեղքին տվել էր ամոթը։ Բայց Սատանան խաբեությամբ տեղերը փոխեց։ Դրա համար մենք այդպես խիզախ ենք մեղքի մեջ եւ ամանչում ենք ապաշխարության մեջ։ Եթե խոստովանենք մեր մեղքերը, նա հավատարիմ եւ արդար է, որ ների մեզ մեր մեղքերը եւ մաքրի մեզ ամեն անիրավությունից։ Առաջի Հովհաննես 1:9։ Ժողովուրդ ջան, Աստված չի ասում քո մեղքդ մեծ է, փոքր է, շատ է, քիչ է։ Աստված խոստովանեք, ապաշխարեք ու բոլորը կներեմ։ Այո, մեղքը մտավ մարդու կյանք ավերիչ գործողություններով, բայց Աստված մենակ չթողեց մարդուն։ Այսօր էլ Աստված այդ նույն Աստվածն է, որը այն ժամանակ Աստված գիտենք այսօր եւ հավիտյան նույնն է, սպասում է յուրաքանչյուր մոլորված կորածի վերադարձին։ Ղուկաս 15:10 ասում եմ ձեզ, այդպես էլ Աստծո հրեշտակների մոտ ուրախություն կլինի մեկ ապաշխարած մեղավորի համար։ Ժողովուրդ ջան, ինչքան երկնքում ուրախանում են, եթե մի հոգի, եթե մեզանից մեկը կարող է մի հոգու ապաշխարության տանել։ Ու այս նյութը պատրաստելուց մելի մի բան հասկացա, որովհետև հեսա որ շարունակեմ, հետագայում կերևա ինչից այդ մտքին եկա, հիմա եմ ուզում ասեմ, հիմա եկավ։ Ժողովուրդ ջան, մենք մարդկանց ապաշխարության կարողանալու ենք տանենք այն դեպքում, եթե այդ մարդը զգաց, որ մենք իրան սիրում ենք։ Եթե չզգաց մենք իրան սիրում ենք, ոչ մեր շատ խոսալուց, ոչ մեր Աստվածաշունչը շատ իմանալուց, ոչ էլ չգիտեմ ինչ գործեր անելուց, այդ մարդը ապաշխարության չի գալու։ Միայն եթե այդ մարդը իր հոգում, իր սրտում զգաց, որ այս մարդը իրոք անկեղծ սիրում է։ Այն դեպքում է մեր սիրուց դրդված գործողությունները տեսնելու ու այդ մարդը ապաշխարելու է, գալու է ապաշխարության։ Ես սրանում ուղղակի համոզված եմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն Աստվածաշնչից մի քանի համարներ եմ հանել։ Ուզում եմ հորդորեմ, խնդրեմ, աղաչեմ բոլոր ներկաներին, բոլոր այն մարդկանց, ովքեր կլսեն, որ չգիտեմ, ես սենց բան շատ եմ լսել, մի հատ մաքրվեմ, մի հատ մեղքերից ազատվեմ, նոր գամ եկեղեցի, էլի սենց ոնց գամ եկեղեցի, սենց մեղքերի մեջ։ Ուզում եմ այդ մարդկանց խրախուսեմ, ասեմ, որ մի վախեցի։ Հիսուս Քրիստոս հենց ձեր համար եկավ, հենց այդ ձեր մոլորվածների համար։ Եթե դուք կարանայիք ինքներդ մաքրվեիք ու ազատվեիք, էլ Հիսուս խեր գալիս խաչվում։ Ուրեմն վերցրել եմ հենց այն դեպքերը, որ առնչվում է Հիսուս հենց մեղավորների հետ, թե ինչպես է վարվում, որպեսզի բոլոր մեղավորներս էլ լսենք, հասկանանք, որ չվախենանք այդպես մեղավոր գնալ Աստծո առաջ կանգնել։ Ուրեմն առաջին դեպքը, որ վերցրել եմ Հովհաննեսի ավետարանից, շնության մեջ բռնված կինն է, բայց եկեք կարդամ հատվածը։
Հիսուսը Ձիթենյաց լեռը գնաց, առավոտյան դարձյալ տաճար եկավ եւ ամբողջ ժողովուրդը նրա մոտ էր գալիս։ Նա նստած ուսուցանում էր նրանց։ Դպիրներին ու փարիսեցիները նրա մոտ շնության մեջ բռնված մի կնոջ բերեցին եւ նրան մեջտեղ կանգնեցնելով ասացին Հիսուսին. «Վարդապետ, այս կինը բռնվել է հայտնապես շնանալիս։ Մովսեսը օրենքում մեզ պատվիրել է քարկոծել այսպիսիններին։ Հիմա դու ինչ ես ասում»։ Բայց նրան փորձելու համար էին այդ ասում, որպեսզի նրան ամբաստանալու պատճառ ունենան։ Հիսուսը գետնին նայելով մատով գրում էր հողի վրա, բայց երբ պնդում էին իրեն հարցումը, նա վեր նայեց ու ասաց. «Ձեզանից ով անմեղ է, թող առաջինը նա քար գցի դրա վրա»։ Եվ դարձյալ ցած նայելով գրում էր հողի վրա։ Սակայն նրանք այս լսելով մեկը մյուսի հետևից մեծից փոքր ելան գնացին եւ մնացին միայն Հիսուսն ու մեջտեղում կանգնած կինը։ Այժմ Հիսուսը վեր նայեց եւ նրան ասաց. «Ով կին, քեզ ամբաստանողները որտեղ են, քեզ ոչ ոք չդատապարտեց»։ Իսկ նա ասաց. «Ոչ ոք, Տեր»։ Հիսուսը նրան ասաց. «Ոչ էլ ես եմ քեզ դատապարտում, գնա եւ այսուհետեւ մեղք մի գործիր»։ Ժողովուրդ ջան, էսի այն հարցերից մեկն էր, Հիսուսին այն դրության մեջ էին դրել։ Եթե կհիշեք, նույն էս փարիսեցիները Հիսուսին հարց տվեցին, չէ՞։ Հիմա արժան է Կեսարին հարկ տալ թե չտալ։ Այսինքն սա այն հարցերից մեկն է, որ Հիսուսը այո ասեր, մեղավոր էր, չասեր, մեղադրելու է, միևնույնն է։ Սա այդ հարցերից մեկն էր, որովհետև Հիսուս քարոզում էր ողորմածություն, սեր, իսկ թե բերի ասում են, հիմա դու ինչ ես ասում, քարկոծենք թե ողորմած լինենք, Մովսեսն ասել է, հիմա ո՞նց անենք, այսինքն ինչ պատասխանել որ տար, Հիսուսին մեղադրելու էին։ Ու այստեղ այսպես խոսք կա, աստվածաբաններն են ասում, որ Հիսուս գետնի վրա գլում էր բոլոր փարիսեցիների ու սադուկեցիների մեղքերը։ Աստվածաշնչում չունենք, բայց այորոսման լոգիկա է, չէ՞։ Ու ժողովուրդ ջան, այն ժամանակ, հիմա մի քիչ երևի ուրիշ է, այն ժամանակ այս տիպի կանայք ուղղակի շատ ահավոր դաժան պատժամիջոցի էին արժանանում։ Եվ այս ամենավերջի մեղքերով, չգիտեմ, ես էլ քեզ չեմ դատապարտում։ Գնա, բայց էլ մի մեղանչի։ Մյուս դեպքը, որ վերցրել եմ, Զաքեոս Մաքսավորն է։ Պիտի կարդամ համարը, Ղուկաս 19 առաջի համարից։ Հիսուս մտավ Երիքով եւ անցնում էր նրա միջով։ Եվ ահա մի մարդ Զաքեոս անունով, որ մաքսապետ էր եւ հարուստ, ուզում էր տեսնել, թե ով է Հիսուսը, բայց բազմության պատճառով չէր կարողանում, որովհետեւ կարճահասակ էր։ Առաջ վազելով մի ժանտաթզենու վրա բարձրացավ, որպեսզի նրան տեսնի, որովհետև այդ տեղով էր անցնելու։ Երբ այդ տեղը եկավ, Հիսուսը վեր նայեց ու նրան ասաց. «Զաքեոս, շտապիր իջիր, որովհետև այսօր պետք է քո տանը մնամ»։ Նա շտապ իջավ ու նրան ուրախությամբ ընդունեց։ Բոլորը տեսնելով տրտնջում էին ու ասում. «Մեղավոր մարդու մոտ մտավ հանգիստ առնելու»։ Զաքեոսը կանգնեց ու Տիրոջն ասաց. «Տեր, իմ ունեցվածի կես նախքատներին կտամ, ու եթե մեկին զրպարտությամբ զրկել եմ, քառապատիկ կվճարեմ»։ Հիսուսը նրան ասաց. «Այսօր այս տան համար փրկություն եղավ, որովհետև սա ևս Աբրահամի որդի է, որովհետև մարդու որդին եկել է կորածին փնտրելու եւ փրկելու»։ Ամեն։ Ժողովուրդ ջան, այս Զաքեոսը ինչ էր Հիսուսին ման գալիս։ Իր համար մաքսապետ էր, լավ էլ ապրում էր։ Այսինքն այն սերմերը, որ Հիսուսի մասին իրան ասել էին, իր հոգում արդեն պտուղ էր տվել։ Ինքը լսել էր Հիսուսի մասին, Հիսուսի բերած վարդապետության մասին, Հիսուսի բերած հրաշքների մասին, ու սիրտը փափագում էր տեսնել Հիսուսին։ Դրա համար էլ գնաց, բարձրացավ, ծառը փնտրում էր Հիսուսին, որ գտներ։ Չեք նմանեցնում ինչ որ մի առակի։ Ապրես։ Այ ով մանա գալիս Հիսուսին,
ով իր սրտի դուռը բացում է Հիսուսի առաջ, Հիսուս նրա հետ մտնում եւ հաց ուտում։ Ինչպես Զաքեոսի հետ մտավ, մոլորածին գտավ եւ մոլորածին փրկեց։ Ես sense մի բան մտածում եի ինքս իմ մեջ, էլի։ Զաքեոսը ես վստահ եմ ուղղակի, եմի որ ասեք որտեղից, չգիտեմ, ուղղակի վստահ եմ, որ Զաքեոսը կյանքում չէր կարա սպասեր, որ Հիսուսը կամ իրան կնկատի, կամ էլ գքա իր տուն հաց կուտի։ Ու սա ոչ թե մենակ Զաքեոսը, այլ երևի ամբողջը, որ կար Հիսուսի հետ քայլում էին։ Որովհետև Զաքեոսը մաքսապետ էր։ Եվ այն ժամանակ մաքսավորներն ու այն կինը դասվում էին մի դասի։ Բացարձակապես ոչ մի արժեք չունեին հրեական մթնոլորտում։ Ու սկսեցին, չէ, Հիսուսին վարքաբեկել։ Վաու, մեղավորների տուն մտավ, մեղավորների հետ է ուտում։ Մեղավորներ ջան, Հիսուս մեր համար է եկել, որ մեր հետ հաց ուտի, եթե մենք ուզում ենք։ Երրորդ դեպքը Մատթեոսի ավետարանից եմ վերցրել։ 9-րդ գլուխ, առաջի խոսք։ Հիսուսը նավ նստելով լճի մյուս կողմն անցավ ու իր քաղաքը եկավ։ Ահա նրա մոտ բերեցին մի անդամալույծի, որ պարկած էր մահճի մեջ։ Հիսուսը նրանց հավատը տեսնելով անդամալույծին ասաց. «Քաջալերվիր, որդյակ, քո մեղքերը քեզ ներված են»։ Տպիրներից ոմանք իրենց մտքում ասացին. «Սա հայհոյում է»։ Հիսուսը նրանց միտքը հասկանալով ասաց. «Ինչու եք ձեր սրտում չար բաներ խորում։ Ինչն է ավելի հեշտ ասել, քո մեղքերը ներված են, թե ասել վեր կաց ու քայլիր։ Բայց որպեսզի իմանաք, որ մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա մեղքերին թողություն տալու, այդ ժամանակ անդամալույծին ասաց. վեր կաց մահիճը տար ու քո տուն գնա։ Նա վեր կացավ եւ իր տուն գնաց։ Երբ ժողովրդի բազմությունը տեսավ, զարմացավ։ Փառավորում էին Աստծուն, որ մարդկանց այդպիսի իշխանություն է տվել։ Այստեղ շատ մտքեր կան, շատ խորը հարուստ բաներ կան, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն մասին, որ մեղավոր մարդը, եթե շատ լուրջ հիվանդության մեջ գալիս է Հիսուսի մոտ, Հիսուսը սկզբից լուծում է մեղքի խնդիրը։ Հիսուսը կարար ասեր վեր կաց գնա։ Բայց Հիսուսը ցույց տվեց ու օրինակներ շատ կան։ Ճնշող մեծամասնության դեպքում յուրաքանչյուր բժշկության մեջ քո հավատը քեզ փրկեց, չէ՞։ Եվ մի մեղանչիր։ Լուծումը սկզբից մեղքի հարցը։ Որովհետև այդ մեղքը կատվածահար անում ժողովուրդ ջան, ուղակի կատվածահար անում մարդուն, այսօր դրությամբ կհաստատեք մարդ մնալն էլ արդեն դժվար տառ է։ Այսօր մարդը չի կարողանում մարդ մնալ, դարձել ենք ամենավայրի գազաններից ավելի վայրենի։ Այսպեսի խոսքը Աստվածաշնչում Սիրակի 38:15-ում, ով մեղանչում է իր արարչի առջև, նա կընկնի բժշկի ձեռքը։ Լավ, եկեք այսպես ծայրահեղության մեջ չընկնենք, ոչ բոլոր հիվանդություններն են մեղքի արդյունք, բայց մեծամասնությունը։ Մի հատված եմ կարդում Ղուկասի ավետարանից 7:36-ից։ Ժողովուրդ ջան, հո դեմ չեք, որ Աստվածաշունչ եմ կարդում։ Լավ, այլ համել կկարդանք, էլի։ Մի քիչ երկար են խոսքերը։ Բայց որոշեցի, ով տունը չի կարդում, գոնե այստեղ իրար հետ կարդանք, էլի։ Համել ամբողջ կոնտեքստը կհասկանանք։ Ղուկաս 7:36։ Փարիսեցիներից մեկը նրան խնդրում էր, որ իր հետ հաց ուտի։ Նա մտնելով փարիսեցու տուն սեղան նստեց։ Եվ այդ քաղաքում մի մեղավոր կին կար։ Երբ իմացավ, որ նա փարիսեցու տանը սեղան է նստել, մի ալաբաստրա շիշ անուշահոտ յուղ բերելով եւ հետևից նրա ոտքերի մոտ կանգնելով
Լաց լինելով սկսեց արտասուքով նրա ոտքերը թրջել ու իր գլխի մազերով սրբել։ Նրա ոտքերն էլ համբուրում եւ յուղով օծում։ Իսկ փարիսեցին, որ նրան հրավիրել էր, այդ տեսնելով իր մտքում ասաց. եթե սա մարգարե լիներ, ապա կիմանար թե ով կամ ինչպիսի կին է իրեն դիպչում, որովհետև նա մեղավոր է։ Հիսուսը պատասխանեց նրան ու ասաց. Սիմոն, մի բան ունեմ քեզ ասելու։ Նա էլ ասեց. ասա վարդապետ։ Ու ասաց. մի փոխատու երկու պարտապան ուներ։ Մեկը 500 դինար էր պարտք, մյուսը 50։ Եվ երբ սրանք հատուցելու ոչինչ չունեին, երկուսին էլ պարտքը շնորհեց։ Արդ սրանից ո՞րն ավելի շատ կսիրի նրան, ասա։ Սիմոնն էլ պատասխանեց. ինձ այնպես է թվում, թե նա, որին ավելի շատ շնորհվեց։ Հիսուսն ասաց նրան. ուղիղ դատեցիր։ Եվ դեպի կինը դառնալով Սիմոնին ասաց. տեսնում ես այս կնոջը։ Ես քո տուն մտա եւ դու իմ ոտքերին ջուր չլցրեցիր, բայց սա ոտքերս իր արտասուքներով թրջեց ու իր մազերով սրբեց։ Դու ինձ համբույր չտվեցիր, իսկ սա այստեղ մտնելուց ես ի վեր ոտքերս համբուրելուց չդադարեց։ Դու իմ գլուխը յուղով չօծեցիր, իսկ սա իմ ոտքերն անուշահոտ յուղով օծեց։ Դրա համար ասում եմ քեզ, սրա բազում մեղքերը ներված կլինեն, որովհետև շատ սիրեց։ Բայց ում որ քիչ ներվի, նա քիչ կսիրի։ Եվ այդ կնոջն ասաց. քո մեղքերը ներված են քեզ։ Նրա հետ սեղան նստողներն սկսեցին իրենց մտքում ասել. ով է սա, որ նույնիսկ մեղքերին է թողություն տալիս։ Եվ նա այդ կնոջն ասաց. քո հավատը քեզ փրկեց, գնա խաղաղությամբ։ Ամեն։ Փառավորվի մեր Տերը։ Փառավորվի, այո։ Անենց որ ես այս տողերը որ կարդում եմ, ես ուզում եմ ինձ համարեմ աշխարհի ամենաշատ մեղավոր մարդը, որովհետև ներվելուց հետո ես եմ ամենաշատը սիրելու Հիսուս Քրիստոսին։ Այն մարդն է շատ Հիսուս Քրիստոսին սիրում, ով իրոք գիտակցում է իր մեղքերի քանակն ու խորությունը։ Ու ապաշխարելուց հետո, ներվելուց հետո գիտակցում է, թե իրան ինչա ներվե։ Այն մարդը, որ ասում է ախպեր, ում եմ ինչ արել։ Ոչ մարդ եմ սպանում, ոչ իմ մար ապրում եմ, էլի։ Այդ մարդը չի սիրելու Աստծուն, որովհետև չի հասկանում իր մեղավոր բնությունն ու էությունը, թե աշխարհի ինչքան մեղավոր մարդ է։ Հիսուսին սիրում է այն, որ իսկապես գիտակցելով իր մեղքերը, հասկանում է, որ Աստված ներեց, շնորհեց։ Հիմի բերենք մեր առօրյա կյանքում, պատկերացրեք մեկը 500 եվրոյա մեկին պարտք, մեկը 5 միլիոն եվրոյա մեկին պարտք, ոչ մեկը չեն կարանալու տան այդ պարտքը։ Ու իրանց տեղը Հիսուսը գալիս ու վճարում է։ Հիսուսին ով շատ կսիրի։ Ասենք շատ հասարակ տարբերակ էլի։ Դրա համար այդպես էլ լինում է։ Այն ամենավերջի մեղավորները, որ գալիս են ապաշխարության, հենց իրանք էլ դառնում են ամենազորավոր ծառայողները, որովհետև շատ սիրում են Աստծուն։ Ոնց որ մենք էլի, ժողովուրդ չէ։ Մի հատ էլի դեպք կարդամ։ Ղուկասի ավետարանի 15-րդ գլխից 11 համարը։ Գիտեք որ առակն է։ Չէ։ Այո, անառակ որդու առակն է։ Անգիր բոլորս գիտենք, վստահ եմ։ Դրա համար չեմ գրել բառերը։ Ժողովուրդ ջան, որդին վերադառնալուց այստեղ շատ բան չկա, այնքան շատ խոսացվել է, շատ ասվել է։ Ես ուղղակի ուզում եմ, որ մենք մեղավորներս գնում ենք Հիսուս Քրիստոսին։ Հիսուս Քրիստոսը չի հարցնելու մեզ։ Ավելի չի հարցնում։ Ինչ ես արել, ինչքան ես արել, բախի արեցիր, բա ոնց արեցիր, բայց ոնց ստացվեց, որ արեցիր, բա ամոթ չարեցիր, արեցիր։ Չի հարցնելու։ Այլ քո սիրտը տեսավ, եթե դու այդ մեղքից ուզում ես ազատվես, ապաշխարել ես, միանգամից վերականգնելու է։ Դու կոշիկներն էլ հագցնելու, եթե չունես, կաստում շարվարն էլ հագցնելու, մատանին էլ հետը։ Գնացեք առաջ։ Աստված ավելի շատ հետաքրքրված է մեր ապագայով, քան մեր անցյալով։ Այդ ապաշխարությունը հենց այդ կետն է, որ
Ավելին ասեմ, Հիսուս կրկնվող մեղքերն էլ աներում։ Ինչը ցույց է տալիս Պետրոսի դեպքում, չէ, 3 անգամ ուրացավ։ Ինչ տեսնում ենք Աստվածաշնչում այտենց խոսը Պետրոս, արա բա դու ինչ էիր, որ ասում էր, ես ինչ կանեմ, սա սենց կյանքս կտամ, որ դուք պատկերացնում եք, այն ժամանակ Պետրոսը դա ասել է շատ մարդկանց ներկայությամբ ու գալիս է մի պահ, դու 3 անգամ ուրանում ես։ Ես սենց կարամ մոտավորապես պատկերացնեմ էլի Պետրոսի ամոթն ու զղջանքն ու ինքը իրեն չսիրելը, որ ուղղակի մի քանի օր առաջ ուրիշ մարդ, ուրիշ հոգի, ուրիշ սիրտ, ուրիշ բաներ էիր խոսում, ուրիշ բաներ արեցիր։ Այնց այստեղ տեսնում ենք, որ բնականաբար Պետրոսը առաքյալներից շատ զորավոր գործ արեց Աստծո համար։ Ու այստեղ տեսնում ենք, որ մարդը միայնակ բացարձակապես ոչ մի բան չի կարող անի, եթե Աստծո հոգին չունի։ Աստծո հոգին ստացավ Պետրոսը, աշխարհը շուռ տվեց, փոխեց ուղակի։ Ու վերջին դեպքը, էլի չեմ կարդա, բոլորս լավ գիտենք, Հիսուսը խաչի վրա անցած անգամ էլ եմ այս պատմությունը խաչի վրայի բերել օրինակները, բայց հիմա ուրիշ ուզում եմ ուշադրություններս դարձնենք ուրիշ տեղ։ Անգամ այդ ցավերի մեջ Հիսուս չդատապարտեց մարդկանց։ Նորից անգամ ներեց Աստվածների չեն հասկանում ինչ են անում։ Այս խոսքը ուղղված է այս բոլոր մեղավորներից էլի, որ մտածում են մաքրվենք, սրբվենք, նոր եթանք եկեղեցի, չեք կարանալու։ Ժողովուրդ ջան, սկիզբը Աստծո տան մեջ է։ Պիտի գաք ստեղ զորանաք, նոր գնաք տանը մեղքերից ազատվեք։ Այստեղ գալիս եք ազատվում եք, կարևորը տանը ազատվենք։ Աստված այո, մեղքը դատապարտեց խաչի վրա, որ մեղավորը ապրի, որ մեղավորը հնարավորություն ունենա, եթե ուզում է։ Աստված չի ստիպում ոչ մեկիս, Աստված բացարձակ չի ստիպում ոչ մեկի։ Ով ուզում է հավիտենական կյանք, ով ուզում է մեղքից ազատ կյանք, Աստված նրան էլ տալիս է։ Ու այսպես ամփոփեմ, վերջացնեմ։ Ժողովուրդ ջան, ես իմ համար էլի միամիտ սենց 2026 թիվը սենց հրճակել եմ ապաշխարության տարի։ Այսօր բոլորս ում համար աղոթել ենք, ցանկանում ենք, ուզում ենք, որովհետև շատ մարդիկ ունենք, կեսը գալիս են եկեղեցի, կեսը չեն գալի։ Ես աղոթում եմ բոլորի համար, որ այս տարի լինի ապաշխարության տարի, որ ընտանիքները միանան, որ ընտանիքները միասին ընտանիքով հանդերձ, իմ ընտանիքն էլ հետը, բոլորովս ծառայենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին։ Այսա լինելու համար մարդը պիտի հասկանա, որ ինքը մեղավոր է։ Այ Աստծո հետ ապրելու համար մարդը պիտի գիտակցի, որ այս մեղքը մտել է մեր արյան մեջ, մեր սրտի մեջ, ու սա հանելու, մաքրվելու միակ ճանապարհը Հիսուս Քրիստոսն է, եկեղեցին է։ Մեն Գործք Առաքելոց 3:19-ում ասում է, չի արդ ապաշխարեք ու դարձի եկեք, որպեսզի ձեր մեղքերը ջնջվեն, որպեսզի Տիրոջից հանգստյան ժամանակները գան, եւ նա ուղարկի վաղօրոք ձեզ համար քարոզված Հիսուս Քրիստոսին։ Այլ Ժողովուրդ ջան, ապաշխարության մասին էլ շատ խոսացվել, վստահ եմ բոլորս գիտենք, բայց ով չգիտի իր համար եմ ասում։ Այ երբ որ հասկացաք, որ դուք մեղավոր եք, ապաշխարեք։ Ապաշխարությունը հենց այսօրն է։ Վաղը չի, չասեք գնամ պատրաստվեմ։ Ապաշխարության համար ձեզ կաթողիկոսներ, սրբազաններ պետք չեն։ Ապաշխարելու համար դու քո Աստվածն է պետք։ Ծնկիր եւ ապաշխարիր մաքուր սրտով։ Այ երբ որ ապաշխարեցիր, ապրի Սուրբ Հոգով, որովհետեւ Աստված քեզ տալու է այդ հոգին։
Հռոմեացիների 6:12-ում «Արթող մեղքը ձեր մահկանացու մարմնի մեջ չթագավորի, որ նրա ցանկություններին չհնազանդվեք։ Եթե որդին ձեզ ազատի, իսկապես ազատ կլինեք» Հովհաննես 8:36-ը։ Իսկապես երբ ենք ազատ լինելու, երբ որ որդին ազատի։ Հորդորս, խնդրանքս, աղաչանքս, որ 2026 թիվը բոլորս գիտակցենք, որ մեղավոր ենք։ Եթե այս գիտակցությունը չեկավ, ապաշխարություն չի լինելու։ Եթե իհարկե ուզում ենք հավիտենական կյանք ապրենք, եթե ուզում ենք Հիսուս Քրիստոսի հետ ապրենք, ես վստահ եմ բոլորս էլ ուզում ենք։ Ժողովուրդ ջան, եկեք կանգնենք աղոթքի, խնդրենք Աստծուն։ Տեր իմ, Հիսուս Քրիստոս, Աստծո որդի, ահա եկել ենք, կանգնած ենք քո սուրբ ներկայության առաջ, Տեր, մեր հոգով, բաց եւ խոնարհ սրտով։ Խոստովանում ենք, Տեր, մեր բոլոր մեղքերը, կամա թե ակամա, գիտակից թե անգիտակից, Տեր, եւ խոստովանում ենք, Տեր, ներիր մեր բոլոր մեղքերը, Տեր։ Սրբիր, մաքրիր եւ արդարացրու, Տեր։ Այո, խոստովանում ենք, շատ գործեր ենք գործել, շատ ենք մեղանչել, Տեր, շատ ենք հեռացել քեզանից, Տեր իմ։ Աղաչում ու խնդրում ենք, Տեր, որ լցնես մեզ քո սուրբ հոգով եւ տաս մեզ այն զորությունը, որ կարողանանք ապրել ազատ մեղքից կյանքով, Տեր։ Հիսուս Քրիստոս, եւ թող մեր ապաշխարության կյանքը չլինի զուտ խոսքեր, այլ լինեն գործեր, եւ մեր կյանքը թող լինի լուռ աղոթք, եւ կարողանանք դառնանք այս աշխարհի աղը եւ լույսը, եւ փառավորվես այս ամբողջի մեջ միայն դու, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ամեն։ Ժողովուրդ ջան, քարոզես, պատգամս, ողված չէր, ով ինչքան մեղավոր է։ Ուղղակի այսպես մի հատ այնպես հարց, որ ամեն մեկը թող իր համար պատասխանի։ Ուզում ենք ազատ լինել, թե ուզում ենք կախված, բանտարկված լինել։ Աստված օրհնի ձեզ։